պատվիական պայմանագրի խուսակցությունը Նիկոլ Փաշինյանի հարյունով ձեռքերով վերածվել է քաղաքացիական պատերազմի խուսակցության։ Դուք առաջին իսկ օրվանից բաժանել եք մարդկանց սևերի և սպիտակների, հների և նորերի։ Մենք Հայաստանում չունենք մեր ու քո, մենք ունենք միայն հայեր, հայրենատեր հայեր, ովքեր միասնականությամբ վրընդելու են բոլոր թերթահպատակներին մեր երկրից։ Դուք քաղաքական ռեպրեսիաներից բացի անցել եք քաղաքական վարդասպանություններից։ Ես ուզում եմ ձեզ զուշացնել, որ Նիկոլ Փաշինյանի թեթև ձեռքով հայտնվելու եք պատմության աղբանոցում, հայտնվելու եք պատմության աղբանոցում Նիկոլ Փաշինյանի կողքին, և հիշվելու եք որպես մարդիկ, ովքեր խթանել են հայասպանությանը, ովքեր խթանել են սևերը և սպիտակները, ովքեր հայրին բաժան են արել։ Մենք միասնական ենք և մենք խաղաղություն ենք հաստատելու մեր երկրում։ Պայքար, պայքար, պայքար։